Այդ պարագայում ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի միակ դաշնակիցը մնում է ընտրակեղծիքը կամ ծայրահեղ ֆորս-մաժորը։ Ֆորս-մաժորի առումով ինքը կարող է ակնկալել մեր երկրի թշնամիների աջակցությունը և դրանով միգուցե փորձել հետաքրքրել ընդհանրությունները, որը նվազ հավանական եմ համարում, որովհետև այդ դեպքում իրավիճակը ավելի կուրատանա։ Եվ երկրորդ ընտրակեղծը։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժի ամենակարևորագույն դաշնակիցները Թուրքիան ու Ադրբեջանն են, որովհետև դրանք միակ երկրներն են, որոնք շահագրգռված են իր վերարտադրությամբ։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու շահերից չի բխում այս իշխանության վերարտադրությունը։ Եվ այս առումով մենք նստում ենք, որ հունիսի 20-ին կատարվելու է ճակատագրական ընտրություն և մենք համոզված ենք, որ մեր քաղաքացիները կունենան այնպիսի դիտակցություն, որ թույլ չտան շարունակական պարտվողական երկիր մնա Հայաստանը, որովհետև ըստ էության հունիսի 20-ին դրված է լինելու Շեքսպիրյան հարց՝ լինել թե չլինել։ Ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիները պետք է ընդ լինելու կողմը։ Ես իհարկե չեմ ուզում խոսել այն մասին, որ ներարտադրությունն է այս խայտառակության կլինի ոչ միայն իմիջային հարված Հայաստանին, այլ նաև բավական մեծ խնդիրներ կառաջացնի անվտանգության առումով, դրա համար մենք ամեն ժամ գործադրում ենք, որպեսզի բոլոր համակարգերը աշխատեն և մեր քաղաքացիները հնարավորություն ունենան փոխելու հունիսի 20-ին այս խայտառակ իրավիճակը։ Եվ մենք ամեն ժամ ներդնելու ենք այդ ուղղությամբ։